Անի համայնքի բնակիչները շարունակում են իրենց բողոքի ակցիան ընդդեմ համայնքի ղեկավար Արտակ Գևորքյանի, որն այսօր փորձել է համայնքապետարանի աշխատանքը կազմակերպել հարակից մշակույթի տանը։ Երբ որ աշխարհն իմացավ Հայաստանում կատարվել է Թավշյա հեղափոխություն, ամբողջ Հայաստանն էլ իմացավ, որ Մարալիգում կատարվել է Թավշյա տեղափոխություն։ Այսինքն ժողովուրդը քաղաքապետարանը փակել է, համայնքապետարանում ոչ ոք չի աշխատում։ Համայնքապետարանը տեղափոխել էր մշակույթի տուն, այնտեղ ժողովուրդը հավաքվեց և ինչ-որ հետևի մուտքով համայնքապետը փախավ։ Բողոքողներն Արտակ Հերացիր վանկարկումներով գյուղապետին ստիպել են թողնել տարածքը։ Նրանք չեն նկատել, թե Արտակ Գևորքյանն ինչպես է հեռացել մշակույթի տնից։ Ակցիայի մասնակիցները պնդում են, կմնան այնքան, մինչև համայնքապետը հրաժարական տա։ Ոնց հեռացա, մենք չտեսանք այդ ամեն ինչը։ Փախավ, հետևի մուտքով գնացել է, մենք չենք է տեսել, ժողովուրդը չի տեսել։ Համայնքի ղեկավար Արտակ Գևորքյանն այսօր ավագանու արտագնանիստ է անցկացրել ջրափի բնակավայրում, որոշվել է անցնել բնականոն աշխատանքի։ Մենք մեր աշխատանքները մի քանի օր էլ կատարում ենք մշակույթի տանը, ցուցարարները, որոնք բնականաբար մեկ պահանջ և մեկ ընդամենը նպատակ ունեն, փորձեցին այս հարցում ևս խառնաշփոթ առաջացնել, պրովոկացիայի գնալ և փորձեին ավելի մեծ լարում առաջացնել և բախումներ առաջացնել։ Մենք այնուամենայնիվ ավագանու նիստը անցկացրեցինք։ Արտակ Գևորքյանի ձևակերպմամբ մի քանի դժգոհողների պատճառով համայնքապետարանի աշխատանքը կատվածահար չի անելու։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, ժամը լրատվական։